Բարեզես, Իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Արաքյալներ հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Արևելագետ Խաշակ Թոմոյանին։ Շնորհակալություն, պարոն Թոմոյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Թոմոյան, վաղը լրանում է Հայոց բանակի կազմավորման հերթական հոբելյանը և ուզում եմ հենց այստեղից սկսենք, հա։ Ի վերջո վաղը մենք նշելու առիթ ունենք, թե դեռ պարզապես արդեն հոբելյանները վերածվել են տարելիցի ձեր գնահատմամբ։ Շնորհակալություն հրավերի համար։ Վաղը մեր բանակի կազմավորման օրն է։ Ես անդրադառնամ որպես տոն թե տարելից, մենք որպես կազմավորման հերթական տարելից իրավունք չունենք դա ինչ-որ մի ձևով չանդրադառնալ պետությունը, ժողովուրդը, հասարակությունը և բոլոր քաղաքական ուժերը, բայց համարել այս պահին տոն թե տարելից ես կարծում եմ կարելի է ձեռնպահ մնալ, որովհետև ամեն դեպքում նույնս եմ շեշտում, սա մեր բանակի կազմավորման տարելիցն է։ Ինչ վերաբերում է, ես եթե թույլ կտաք մի փոքր այդ տոն և տարելից հասկացողություններին անդրադառնամ, տեսեք, մենք ունեինք եռատոն, պղծվեց այդ եռատոնը։ Հիմա կգա մի օր, երբ որ կլինի մայիսի 9-ը, այդ նույն հարցը կարող եք տալ, մայիսի 9-ը Շուշիի ազատագրման օրն է։ Հիմա դուք կարող եք այդ հարցին պատասխանել։ Մենք ո՞նց ենք տոնելու այդ օրը։ Ուղղակի չենք տոնելու։ Այսինքն ի՞նչ է ստացվում։ Նշելու ենք միայն Սովետական Միության հաղթանակի օր, որին մասնակցություն ունեցել նաև մեր ժողովուրդը, և այդ հաղթանակը գոնե չեն խլել մեզնից։ Եվ այդ հաղթանակը չեն խլել Սովետական Միությունից ու չեն էլ կարողանա խլել։ Ես ձեզ ասեմ, ուրեմն ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի շատ բարձր պատասխանատվությամբ և մեծ պատվով բնականաբար կայցել եմ Եռաբլուր։ Ես չեմ կարծում, որ այդ օրը կլինեն ինչ-որ տոնակատարություններ, համերգներ, ինչպես որ տարիներ շարունակ եղել են մեր բանակի կազմավորման համար, նշել են, եղել են նաև հոբելյանական տոներ, բայց կարծում եմ, որ անպայման անհրաժեշտություն կա, որովհետև ամեն դեպքում բանակը պետության սահմանների պաշտպանության ամենամեծ գրավականն է։ Եվ չեմ ուզում այսօր անդրադառնամ դրան, դա տոն է թե տարելից է, որ տարելից չի հաստատ, որովհետև մեր բանակը չի պարտվել։ Մեր բանակը չի պարտվել, պարտվել է անհայտ ծագումով մի քաղաքական ուժ, որը որ այսօր իշխանության ղեկին է։ Պարոն Թոմոյան, դուք որքանով տեղյակ եմ հենց պատերազմի առաջին օրերին, հա, մեկնել եք ռազմաճակատ որպես կամավոր, հետարքիր է, մենք այսպես ասած թիկունքում գիտեինք, որ հաղթելու ենք, դուք երբ հասկացաք, որ իրավիճակը այնպես չի լինելու, ինչպես մենք ցանկանում ենք տեսնել։ Ուրեմն դուք ճիշտ եք, ես պատերազմի 4-րդ օրը հոկտեմբերի 1-ին մեկնել եմ կամավորական ջոկատով, մեր ջոկատի հետ, որպես ջոկատի անդամ, և հիմա էլ առիթից օգտվելով ուզում եմ իմ երախտիքի խոսքն ասել ու շնորհակալությունը բոլոր կամավորականներին, ոչ միայն իմ ջոկատի, մեր իմ զինակից մարտական ընկերներին, թեպետ բոլորն են իմ մարտական ընկերներ, սկսած այն 18 տարեկան ժամկետային զինծառայողից մինչև կամավորականը, մինչև 50-60 տարեկան անգամ մարդիկ, ովքեր որ կամավորագրվել էին և փորձում էին իրենց լուման ներդնել այս պատերազմում։ Գիտեք, ամպագորգոր հայտարարություններ անել ընդհանրապես իմ սկզբունքներում չկա, հաղթելու ենք, իհարկե հաղթելու ենք, բայց ինչի ես գնում պատերազմ, իսկ պարտվելու մտայն դու պարտվելու մտքով ես գնում, բնականաբար դու գնում ես հաղթելու։ Հիմա պատերազմի ընթացքը ինքը ցույց կտա ինչ կլինի, խոսքս էս պատերազմի մասին, ընդհանրապես զինվորը, մարտիկը, երբ որ մտնում է մարտի դաշտ, ինքը չի մտնում, նույնիսկ անգամ սպորտսմենը, եթե մտնում է ասենք տատամի կամ մտնում է ռինգ, ինքը մտնում է հաղթելու նպատակով,
հայտարարություններ գրել, պաստառներ փակցնել, հաղթելու ենք, ես անել, են անել։ Հաղթողը երբեք չի ասում ես հաղթելու եմ, հաղթողը ինքը իր մեջ գիտի արդեն, որ ինքը մտնում է հաղթելու։ Այսինքն ասել մի բան անել ուրիշ բան, դա անմիտ է ուղղակի։ Պատերազմը ինքը արհավիրք է։ Եվ մեր այս վերջին պատերազմը ինքը ցույց տվեց, ես նորից եմ կրկնում, մեր բանակը չի պարտվել, մեր բանակը հզոր է։ Բանակասածը մենակ սպառազինությունը չի, բանակասածը 18 տարեկան ժամկետային զինծառայողն է, որոնց աչքերում ես պոստերում, այսինքն մարտական դիրքերում այնքան խիզախություն, այնքան ազգասիրություն, այնքան հայրենապաշտություն եմ տեսել, որ իմ համար բանակը այդ 18 տարեկան երիտասարդն է, այն 40 տարեկան, 50 տարեկան տարեցն է, որը որ եկել է զենք բռնելու, թե պետք կարող է զենքը այդ պահին իրան ընդհանրապես պետք չի, որովհետև դուք գիտեք այս պատերազմը ինչ պատերազմ էր, սա հիմնականում մոթային պատերազմ էր, ԱԹՍ-ներ, բայրակթարներ, չգիտեմ, եւ այլն հազար բան էր, չանդրադառնանք այդպես հատիկ-հատիկ չնշենք, այսինքն շատ քիչ ուղություններում հիմնականում դա եղել է այդ, դուք արդեն գիտեք այդ հարավային հատվածում, որտեղ ավելի լուրջ նաև հետևակային մարտեր են եղել եւ այլն։ Բայց նորից եմ կրկնում, բանակը չի պարտվել, պարտվել է իշխանությունը։ Ամենաբարձր մակարդակով ասում էին, որ դասալիքներ կային, դավաճաններ կային, հետարքերը դուք այնտեղ էիք, հանդիպեցիք այդ դասալիքներին։ Ցավոտ հարց եք տալիս, եկեք ձեր ընդհանրապես չպատասխանեմ, որովհետև ես իհարկե տեսել եմ, ուել չեմ ուզում այդ թեմայով անդրադառնամ, որովհետև դա մեծ ցավ էր իմ համար։ Պարոն Թոմայան, ասում եք մենք ռազմաճակատում չենք պարտվել, այլ քաղաքականության մեջ ենք պարտվել, հետարքիրը ինչ եք կարծում, սա նախապես պլանավորված հանձնում էր, թե ընթացքում ինչ-որ բան փոխվեց, ինչպես դուք կգնահատեք, հա, այն ամեն ինչ տեղի ունեցավ, որովհետև հիմա շատ է խոսվում, հա, որ սա համաձայնեցված էր, նախապես ծախված էր եւ այլն։ Ունեմ, տեսեք, այդ բոլոր խոսակցություններ, հերյուրանքներ, գիտեք ինչ, ինֆորմացիայի մեջ կան այսպիսի տարանջատումներ, կարելի է դնել հերյուրանքներ, ապատեղեկատվություն եւ ճշգրիտ տեղեկատվություն։ Հերյուրանքները դրանք զրպարտանքներն են, ապատեղեկատվությունը, որ պարզապես շեղելու համար, որպեսզի ճիշտ ինֆորմացիան չհասնի համապատասխան ժամանակ, համապատասխան ընթացք չունենա, եւ ճշգրիտ տեղեկատվություն, որը որ բնականաբար մենք ստանում ենք ու արդեն գիտենք, որ դա ստույգ տվյալ է։ Հիմա ես ձեզ ասեմ, ինչ վերաբերում է պատերազմին, ուրեմն տեսեք, պատերազմը չի լինում միայն սպառազինության պատերազմ, այսինքն մենակ զենքով կռվելով դու պատերազմ չես հաղթի։ Պատերազմը ուրեմն ունի 3 շատ կարևոր ֆակտոր. դիվանագիտական պատերազմ, ինֆորմացիոն պատերազմ եւ սպառազինության պատերազմ։ Մենք այս պատերազմում 3-ն էլ պարտվել ենք։ Արտաքին գործերի նախարարն ասում էր, որ դիվանագիտության մեջ պարտություն չի։ Ուրեմն ես չգիտեմ արտաքին գործերի ինչ է ասել, արտաքին գործերի նախարարն ինչ է ասել, բայց մենք չունենք ընդհանրապես դիվանագիտական կորպուս ու շատ թույլ է մեր դիվանագիտական կորպուսը։ Ես դա ասում եմ որպես դիվանագետ ու ցանկացած բարիստա կարող եմ ստորագրել։ Մենք բացարձակ արտաքին քաղաքականության մեջ տանուլ տված ենք այս պահի դրությամբ։ Մենք չունենք դիվանագիտություն։ Մեր դեսպանները ես չգիտեմ ինչերով են զբաղված։ Մեր դեսպանները ուղղակի վայելում են իրանց արտասահմանյան ճոխկյանքը, թե ինչ են անում։ Համենայն դեպս, եթե մի փոքր պատմական անդրադարձ անենք, շատ դեպքերում նույնիսկ դեսպանները ինքնական իրանց սեփական, ուրեմն կյանքի գնով իրանց վրա են վերցրել պատասխանատվություն եւ անգամ ժամանակ չունենալով խորհրդակցել սովետական միության կոնկուսի կենտկոմի հետ, ժամանակ չունենալով, տեսեք ինչ եմ ասում, իրանք միանգամից ինքնական որոշումներ են կայացրել ու հավատացեք հաղթել են, հավատացեք հաղթող են դուս եկել դիվանագիտական պայքարում, հասել են արդյունքի, բայց ծախողելու դեպքում իրանք էլ, ես հարցազրույցներ, նյութեր, երբ որ ուսումնասիրել եմ,
Ուղղակի մորան չեմ հիշում հիմա այդ մարդու անունը, ինքը բավականին տարեց մարդեր, մի քանի եւ մի 10 տարի առաջ հարցազրույցներ իր 80-90 տարեց մարդեր, որը եղել էր դեսպան Կուբայում։ Ներողություն Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ ինքն էր ասում, որ ես քաջ գիտակցելով իմ ցախողման դեպքում իմ ճակատագիրը, ես վերցրի իմ վրա, որովհետև ես ժամանակ չունեի։ Ու ինքն ա լուծել հարց։ Այսինքն այսօր դիվանագիտական պատերազմում ինքն դիվանագիտորեն գիտեք ինչ կա։ Խրիմյան Արիկը լավ գիտեք, չէ՞, ինչ էր ասում, ասում էր մեր շերեփը թղթից էր։ Մեր շերեփը պետք ա լինի պողպատից։ Մենք պետք ա դրան հասնենք, որ կարողանանք կացայից օգտվենք։ Իսկ այսօր մեր շերեփը ոչ միայն թուղթ ա, ինքը ես կասեի նաև պոլիեթիլենային ա, որտեղ թուղթն ինչ որ միտեղ մի քիչ էլի ամրություն ունի։ Իսկ պոլիեթիլենը ընդհանրապես գիտեք ինչքան փափուկ է, ընդհանրապես բռնում ես, ինքը ծալվում է։ Չեն կարողանում, թե չեն ուզում։ Ուրեմն տեսեք, նախ համադրություն եմ անեմ, ուրեմն պատերազմում մենք ցախողել ենք եւ մեր բանակի գլխատման պատճառով։ Մենք մեր բանակի կարևոր ուժը, ներուժը, որը որ թեկուս պահեստազորի գեներալներ էին կամ չի, իրանց ուժը չօգտագործվեց։ Չդիմեցին իրանց ուժը չօգտագործվեց։ Եվ նորաթուղ գնդապետներ, նորաթուղ մայորներ, չգիտեմ, փող գնդապետներ նշանակվեցին պատասխանատու հրամանատարություններում ու իրանք էլ բանից անտեղյակ, երբ որ նույնիսկ շատ դեպքերում մարտական գործողություններից իրանք անտեղյակ են, որովհետև փորձ չունեն, իսկ իմ նշած մարդիկ իրանք անցել էին պատերազմ, նույնիսկ քար-քար գիտեին, թե որ տարածքում ինչ կա, ոնց կարելի է մարտական գործողությունները վարել։ Այսինքն ես հիմա կամաց-կամաց անդրադառնում եմ ձեր ասած պլանավորացին։ Եվ այս դեպքում արդեն հենց դա էր պատճառը, պատճառներից մեկը։ Մյուսը մեր դիվանագիտական խայտառակ վիճակը, որտեղ արտգործ նախարարը ինքը ասում է մենք դիվանագիտության մեջ պարտություն չենք ունեցել, բայց այդ դեպքում լավ, դիվանագիտության մեջ եթե դու պարտություն չես ունեցել, ինչու՞ չկարողացար զսպեիր Ուկրաինային, ինչու՞ չկարողացար զսպեիր Վրաստանին, ինչու՞ չկարողացար զսպեիր Բելարուսին կամ չգիտեմ, այդ խոսքի օրինակն եմ ասում հիմա, մեծ կոնկրետ ասում եմ, կոնկրետ Ուկրաինային, ինչու՞ չկարողացար զսպեիր քո դիվանագիտության շնորհիվ, ինչու՞ չկարողացար մեխ խրեիր, որպեսի նման բաներ չլիներ, ինչու չկարողացար քո դիվանագիտության շնորհիվ ամբողջ աշխարհին հասկացնես, որ սա եթե արցախա-ադրբեջանական պատերազմ է, ինչ գործ ունի Թուրքիան, եթե Թուրքիան կա, ինչու չի խառնվում Հայաստանը։ Լիլիթ Մակունցը մինչև պատերազմը վստահեցնում է, որ Թուրքիան չի խառնվելու։ Դե գիտեք ինչ կա, Լիլիթ Մակունցը ով է ինքը։ Չէ, ես գիտեմ ԱՄՆ դեսպան։ Ես գիտեմ ինքով, այ դա էլի, Լիլիթ Մակունցը կգնա ԱՄՆ դեսպան ու ինչ է անելու ԱՄՆ դեսպանությունում։ Մեր ցավալին գիտեք որն է, երբ որ պաշտոնյա նշանակում, ասենք արդարադատության նախարարը նշանակում 25 կամ 27 տարեկան մի հատ ինչ որ ջահել։ Չեմ էլ ասում երիտասարդ, որովհետև ջահել է ինքը։ Կամ օրենք են ուզում ընդունել, որ դատավոր կարող է նշանակվել 25 տարեկան, ինչ անշանակում դատավոր 25 տարեկան։ Դուք հասկանում եք, ասենք դատավորը պետքա, այստեղ մենակ մասնագիտությունը չի, մարդը կարա ինքը շատ ուժեղ գիտելիքներ ունենա, հրաշալի փայլուն, բայց չէ՞ որ պետքա մարդը ունենա կենսափորձ, մանավանդ դատավորը, որպեսզի հասկանա վերջ մարդու ճակատագրի հետ ախաղում ինչ պետք է անի։ Հիմա ենթադրենք Լիլիթ Մակունցը գնաց ամերիկա դեսպան։ Լիլիթ Մակունցի կրթությունը ի՞նչ է, ինքը դիվանագետ է կրթությամբ։ Լիլիթ Մակունցը ունիվերսալ է, եղավ նախարար, եղավ ֆրակցիայի ղեկավար, հիմա էլ գնում է դեսպան, ա՞ չհասկացես, երկիրը ի՞նչ է ստեղ, մենք փորձադաշտ ենք, այս Հայաստանը փորձադաշտը, ես կանդրադառնամ դրան իհարկե։ Եվ հետո մեր դիվանագիտության, հիմա ես ուզում եմ անդրադառնամ աստիճանաբար Ռուսաստանի հետ մեր հարաբերություններին, երբեք չպիտի մենք անընդհատ փորձենք մեղքը գցել դիմացինի վրա։ Եղել են ժամանակներ, ինչ որ առիթից, ինչ որ մի քաղաքական իրավիճակից ելնելով, ես էլ եմ շատ խիստ ինչ որ ելույթներ ունեցել կամ ինչ որ խիստ խոսքով դրսևորվել եմ, որ իդեմ Ռուսաստանի կամ չգիտեմ, բայց դա ավելի շատ ոչ թե ես Ռուսաստանի դեմ,
Այլ ուղղակի ինքս եմ զայրույթս փորձել ինչ որ մի ձևով արտահայտեմ, բայց հետո հասկացել եմ, որ դրանց մեղավորը մենք ենք, Ռուսաստանը չի։ Եթե դուք ինձ հիմա մեր վրա օրինակ վերեմ, հա կներեք իհարկե Երան ջան, եթե մենք սկսում ենք ընկերություն ու ես զգում եմ ձեր հովանավորությունը, ես հասկանում եմ, որ դուք ինձ հովանավոր եք, դուք ինձ պատրաստ եք, օգնեք, օժանդակ եք, մեկ էլ հոպ կողքից ինչ-որ մեկը Պողոս է հայտնվում ու մի հատ բառեթով ասում է, լսի, ինչ ես ընկել դրա հետևից, արի ես քեզ սենց մի հատ լավ առաջարկանեմ, ու մեկ էլ թափով գնում ես նրա հետևից, է դու չես ջղայնանա, ու զայրույթդ ոնց կդրսևորես, մինիմում հետ քաշվելով, չէ, մաքսիմում կարող ա շատ ցավոտ ինչ-որ վերաբերմունք ունենաս այդ մարդի հանդեպ, խոսքի օրինակ։ Հիմա նույնը մենք կամ պետքա հասկանանք ում հետ ենք գնում, կամ չպիտի շարժվենք որտեղած ընդեղկած կարգավիճակով, էլի։ Դուք հիշում եք, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր, Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները չեն եղել այդքան լավ, որքան հիմա են, հա, մինչև պատերազմը սկսելը։ Այսինքն ինչ նկատի ուներ, չեն եղել այդքան լավ, ինքը մոռանում է, որ մենք շատ ավելի լավ հարաբերություններ ենք ունեցել, շատ-շատ ավելի լավ, հենց թեկուզ Վազգեն Սարգսյանի օրոք։ Ինչի մասին է խոսքը, շատ ավելի լուրջ հարաբերություններ ենք ունեցել, ու էլ չեմ ասում, թե ինչ վերաբերմունք ունեցել Ռուսաստանը մեր հանդեպ, այնքան լավ հարաբերություններ ենք ունեցել, որ նույնիսկ չպատկերացնելու, ինքը պարզապես, ես ուղղակի հիմա չեմ ուզում անձի մասին խոսամ, ես ուզում եմ խոսամ իմ քաղաքական ուժի մասին, նորից եմ շեշտում, անհայտ ծագմամբ, ասենք Չիբուռաշկեն անհայտ կենդանի է, ճիշտ է, հիմա իրանք էլ նմանատիպ ինչ-որ անհայտ ծագմամբ մի հատ քաղաքական ուժ են, որ չես հասկանում ինչ են ուզում, ինչ են անում, մարդկանց խաբելով եկան իշխանության, մարդիկ զուտ նրա համար, որ նախկիններից ազատվեն, ես էսպես իրանց բարերով եմ փորձում ձևակերպեմ, դրանք իմ բարերը չեն, նախկիններից ազատվելու համար ես հովերով գնացին իրանց հետևից, բայց արդյունքում ինչ ստացվեց, սուտ, համատարած սուտ, սկսած են պրիմիտիվ արագաչափերից, վերջացրած իրա բոլոր այդ խոստումներով, ամեն ինչ սուտ էր, ու հիմա ես նույնիսկ մնում եմ զարմացած, որ դեր մարդիկ կան, որ հավատում են դրան։ Հիմա էլ մի նոր ինչ-որ հայտարարություններ են տարածում, որ գիտեք ինքը չի ծախել, այդ արդեն ծախված էր նախկինների օրոք, ստորագրված է եղել։ Եվ լավ, ես այդ մարդկանց հարցնում եմ, եթե ստորագրված էր, եթե այս վիճակներ, որ Ալիևին ձեռնտու էր, չէ, մի մոմենտ պատկերացնենք, ստորագրվել էր այս փաստաթուղթը նախկինում, նախ պայմանագիրը կրկնակի ստոր չի ստորագրվում։ Եթե կա մի հատ միջպետական փաստաթուղթ, պայմանագիր, ադետ, չգիտեմ, կոնվենցիա, ինչա, կրկնակի չի ստորագրում, առնվազն ինչ-որ դրույթներ են մեջը փոխվում, ճիշտ է։ Իհարկե։ Այսինքն, եթե նախկինում ստորագրված բան կար, չէր կարար երկրորդ անգամ, նույն բովանդակությամբ երկրորդ անգամ ստորագրվել։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, որ զորական կետից է սկսելու բանակցությունները։ Խնդրեմ, շնորհակալություն։ Դուք հիմա բերեք ինձ, եկաք իմ խոսքին։ Հիմա ես մարդկանց ես ուզում եմ հասկացնեմ, այսինքն հիմա նորից նոր մտայնությամբ են ուզում ես ժողովրդին մոլորացնել, նախկինում ստորել, եթե ստորագրված էր ես 30 տարվա մեջ Ալիևեն, չի չէր ստորագրում, լավ, մենք ստորագրել էինք, համաձայնվել էինք, ենթադրենք այդ բոլոր 7 շրջաններն էլ տալիս էինք, բայց Ալիևին ձեռնտու էր, ինչի չէր ստորագրում, մի օր մեկը գիտեք ինձ ինչ ասեց, ասեց շատ էր ուզում Ալիևը, դրա համար չէր ստորագրում, յա ինչ ա նշանակում, այսինքն շատ էր ուզում, եկավ մեկը, որը շատը տվեց։ Ոչ, մենք նախկինում, եթե հիշում եք, միշտ ունեցել ենք այսպեսի ինչ-որ մի նախադասություն, փողզիջումների, փողզիջում չի նշանակում հանձնում, այսինքն մի բան տալիս եմ ես, մի բան տալիս ես դու, չէ, փողզիջում, մի բան ես եմ զիջում, մի բան դու ես զիջում, բայց չի նշանակում ես տալիս եմ, դու ինձ ոչ մի բան մի տու, տենց ոնց ա լինում, այսինքն ինչ ա նշանակում ստորագրված էր, ինքը ճարչուն էր, ստիպված տվեց, կամ ասենք այն մյուս արտահայտությունը, երբ որ ասում են, եթե սա չստորագրեր, մեր երեխաներն ավելի շատ կկոտորվեն, այսինքն ինչ-որ կոտորվել են հեջ, ավելի շատ որ կկոտորվեին, դա մեջ, չէ որ կարային նրանք էլ չկոտորվեին, այսինքն հասկացանք, 10,000-ը զոհվելա ոչինչ, գոնե 20,000-ը չզոհվեն, հա, գիտեք ինչի նմանվեց դա, այն բոլշևիկյան կուսակցությանը դաշնակցական կառավարության կողմից Հայաստանը հանձնելու ժամանակ, երբ որ ասում են, մենք խուսափում էինք զոհերից, դրա համար հանձնեցինք Հայաստանը, հիմա նույնը սա ասում, ես խուսափում էի
եւս 20,000 զոհ ունենալուց դրա համար հանձնեցի Արցախը։ Իսկ ինչ է նշանակում։ Դու կարա եթե զոհերից խուսափում ես, խուսափիր ի սկզբանե, չունենայիր այդ 10,000 զոհը։ Չէ՞ որ իրան առաջարկվել է չունենալ այդ 10,000 զոհը, կասեցնել պատերազմը, չէ՞։ Եվ համացանցում ողողված է, չէ՞, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը երկու անգամ իրան առաջարկել է, որ կասեցնենք, եւ այլ նույնիսկ մի քիչ ընդեղ ժողովրդական լեզվով ագրած, համոզել է Մալիևին, չգիտեմ ինչ, եւ այլն արի կասեցնենք։ Ավելի պատերազմից առաջ հապկից նույնիսկ նամակ է եկել, հա, անվտանգության խորհրդի քարտուղարին, զգուշացումներ եղել են ամեն դեպքում։ Այո, զգուշացումներ, բայց ինչու գնաց դրան նորից։ Եթե դու զոհերի մասին մտածող ես, ինչի թույլ տվիր այդ 10,000 զոհը։ Այդ դրանց էլ թույլ չտայիր։ Եթե դու պիտի վերջի վերջո ստորագրես, ինչ փորձում էիր ուժերդ, հա։ Իսկ ինչ է նշանակում փորձում էիր, դե որ ուժս չպատի, հետո կհանձնվեմ։ Իսկ գնում էիր գիտակցաբար պատերազմի, զոհեր տալու, հետո դե որ չլինի, մեկը հանձնելը կա ու կա, այտենց չի լինում։ Դա պետական մտածողություն չի, դա առավել եւս ազգային մտածողություն չի։ Դու զոհերի մասին մտածող մարդ էիր, չունենայիր այդքան զոհը։ Չունենայիր այդքան զոհը։ Մի անգամից այսպես թե այնպես հիմա դավաճանի դրոշմը ճակատին ման ա գալի ինքը։ Իսկ եթե նախկիններին ինքը ասում էր քաղաքական դիակ, ինքը քայլող դիակ ա հիմա։ Դավաճանի դրոշմը ճակատին ման ա գալի, այն ժամանակ էլ է իր ելնելու դավաճան, ավելի լավ չէր, գոնե այդքան զոհ, այդքան ընտանիքներ չէին զրկվի իրանց երեխաներից, չէին որբանած երեխեքը։ Դուք պատկերացնում եք, չէ՞, ես ինչ եմ ասում։ Այսինքն եւս 20,000 զոհից խուսափելու համար ինքը հանձնեց Արցախը, բայց 10,000 զոհը։ Բայց 10,000 զոհի մասին ինչ է ասում։ Ու բացի այդ էլ ես ուղղակի մնում եմ զարմացած։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ի՞նչ երեսով էր մտնում Եռաբլուր։ Մի հատ կարա ինձ բացատրեք։ Չէ՞ որ այդ Եռաբլուրում այդ նոր զոհված տղաները, այդ մեր փառքու պատիվ իրանց, ես չգիտեմ, խոսքեր չեմ գտնում իրանց մասին ասելու։ Բայց չէ՞ որ իրանք չէին մենակ այնտեղ ամփոփում։ Բայց չէ՞ որ դրա իրանցից առաջ իրանց նախորդ են ավելի, չեմ կարա ասեմ իրանցից, մեր տղաները ոչ կարամ ասեմ մեր երիտասարդները նրանցից էին խիզախ, ոչ էլ կարամ ասեմ նրանց արած գործն էր մեր տղաների արած գործից առավել։ Բայց չէ՞ որ ընդեղ ամփոփված են նաև տղաներ, մոնթե, որից ընդյանուրը հանձնվեց Քելբաջարը, դուշմանը, Վազգեն Սարգսյան, չգիտեմ ում անունները տամ, հազարավոր մարդիկ, իմ ընկերոջ եղբայրը, ում գերեզմանին իրաց ընդյանուրը գնացել ենք ու ասելիք չունենք, ու կանգնել ասում աղբեր, ես քեզ եկել եմ ինչ ասեմ, որ քո գրաված հողերը մենք հանձնել ենք։ Լավ, այդ կուսակցություն, այդ քաղաքակուսակցություն, չգիտեմ, մի խոսքով, այդ անհայտությունը, որ մտնում էր Եռաբլուր, ո՞նց է մտնում, ի՞նչ է ասում այդ Եռաբլուրում։ Այսինքն մենակ գնում է մխիթարելու այն ծնողներին, ովքեր որ զավակ են կործրել կամ ընտանիքի հայր են կործրել կամ եղբայր են կործրել։ Ինչպես անհատականներ ասում հանում ոչինչի։ Դե ինքը ասում էր հանում ոչինչի, ինքը այսօր նի նկատի ուներ, էլի ապագայով էր խոսում, իրան էլ կանդրադառնամ իհարկե։ Ինչ է նշանը, դու ինչ ունես ասելու, լավ մտել ես, այդ նախկին զոհվածներին դու ինչ ես ասում։ Լավ կանգնեցիր Մոնթեի գերեզմանի առաջ, ասում ես Մոնթե ջան, եկել եմ փառք ու պատիվ քեզ խոնարում, աղբերս կներես, իմ մարտական ընկեր, իմ հերոս, իմ ազգի հերոս, կներես եկել եմ ասեմ, որ քո ծննդյանօրը Քելբաջարն առանց պատերազմի հանձնեցի։ Ես ուղղակի չեմ հասկանում այս անհայտության դրսևորումները, դեռ ոնց են իրանք իրանց աթոռներից պինդ կարճած, իրա խոսքներ, չէ՞, ասում էր աթոռներից պինդ կարճած մնում եք, դեր քանի անգամ ազգային ժողովից ելույթներ էր, չէ՞, ունենում, թողեք հեռացեք եւ այլ, ի՞նչ է կանում մեզ երկրում, գնացեք այ մարդ, ամոթը, դուք սրբապիղծ եք, դավաճանել չեք, է սրբապիղծ, մեկնաբանեմ բարերս։ Առաջին իսկ հեղափոխություն, չնայած դա հեղափոխություն էլ չէ, որովհետև հեղափոխությունը, այ եթե ասում եք եկավ սկսում էր 0 կետից, հեղափոխության ժամանակ են սկսում 0 կետից։ Այսինքն ես նախորդ քաղաքական ուժի իրավահաջորդը չեմ, ես փոխում եմ քաղաքական իմ ուղեծիրը եւ շարժում եմ այսպես։ Այդպես էլ ասել էր Նիկոլ Փաշինյանը։ Ասել էր, բայց դա փաստորեն, բայց ես միշտ եմ ասել, դա հեղաշրջում չէր, հեղափոխություն չէր։ Սա ինչ որ փոխատեղում էր։ Իշխանության փոխատեղում, հեղաշրջում էլ չէր, իշխանության փոխատեղում, այսինքն խաղա
քարերի տեղափոխում են, փոխատեղում։ Հիմա տեսեք, ինքը չարեց դա, առաջինը։ Երկրորդը, ինչ տեղի ունեցավ։ Բացվեց մեր ազգային ժողովը, ինչպես ասեմ, մտավ են համասեռամոլ, ես իմ ով էր են անհայտ կենթանի, որ մտավ ազգային ամբիոնից էլ երկու տղա, բայց աղջկա կերպարով, չէ՞, հիշում եք այդ միջադեպը, ըհը։ Միասեռականություն քարոզելով եւ այլն եւ այլն։ Եկավ դա, բացվեց ազգային ժողովը 1, փորձ էր արվում բացել մեր ավանդական արժեքները, գեյ պարադ անցկացնեին, չստացվեց փառք Աստծո, չնայած ինչ որ գաղտնի տեղերում փորձեցին ինչ որ հավաքներ կազմակերպեն, երկու հոգի լուսանկարվել էին, կարծեմ Խանջյան փողոցի մոտ այդ Վարդան Մամիկոնյանի մոտ համբուրվելիս, իրանց այդ դրոշով եւ այլն, գոնե ինչ որ մի բան փորձեցին Սրտիս Փոփանքով անել, բայց գոնե այդ գեյ պարադը չեղավ։ Ուրեմն բացվեց ազգային ժողովը, բացվեց մեր ամենակարևոր արժեքը, մեր քրիստոնեությունը, ինչ ա նշանակում 17 դարյա պետական, առաջինը պետականորեն քրիստոնեություն ընդունած երկիրը, մասսայականորեն իր ցույց եւ իր բոլոր աշխարհի, ամբողջ հանրության աշխարհի ցույց է անում իր հոգեոր առաջնորդի դեմ։ Ինչի համար, չես հասկանում, ինչ որ անիմաստ բաների համար, երբ որ պետություն եւ եկեղեցի այսօր գտնվում են ընդամենը հասարակական հիմունքներով հարաբերությունների մեջ, սա էլ իմ համար ամոթալի։ Հասկանում եք, իմ համար դավաճանությունը միայն այդ հողերի հանձնումը չի, իմ համար դավաճանությունը սկզբից է գալիս։ Ամեն ինչ, այն ինչ որ վիրավորում է իմ ազգային արժեքը, հայ լինելու, հայեցյության ազգային արժեքը, դա դավաճանությունն է։ Տեսեք, մեր սահմանադրության մեջ նշված է, չէ՞, պետական լեզուն հայերենը, չէ՞, եւ այլն եւ այլն, զինանշան, դրոշ եւ այլն։ Մի հատ գրած չի, պետական կրոնը քրիստոնեություն։ Ուշադրություն դարձրել եք, չկա նման բան։ Մենք պետականորեն ընդունած մարդ ենք, բայց չի գրվում պետական կրոնը քրիստոնեություն։ Բայց սահմանադրության մեջ շեշտված է հայ առաքելական եկեղեցու դոմինանտությունը, հա։ Ոչ, շեշտված է ուղղակի հարաբերությունները պետություն եւ հասարակական հիմունքներով իրաց հարաբերությունները։ Այդ ինքը ի՞նչ է նշանակում, այսինքն մեր եկեղեցին հասարակական կազմակերպությունը։ Պատկերացնում եք, մի հատ ուշադիր, որ կարթա կհասկանաք ես ինչ եմ ասում։ Մեր պետանու նույնիսկ շեշտված չի պետական կրոն։ Էդ էլ թողենք, անցանք։ Մի խոսքով, բացվեց մեր քրիստոնեությունը, այսինքն մեր հոգևոր արժեքը բացվեց։ Այստեղ հարցը մեր կաթողիկոսը չի կամ այն մյուսը չի հասկանում։ Մենք որպես քրիստոնյա ժողովուրդ իրավունք չունենք դա անելու։ Ինչ էր կատարվել։ Եկեղեցին պետության գործերին չի խառնվում ընդհանրապես մեր սահմանադրությամբ, որտեղ ինքը պետական մարմին չի։ Ինչ գործ ունի պետությունը խառնվում է եկեղեցու գործերին։ Եթե մեկը իր գործերին չի խառնում, նա ինչ գործ ունի նրա գործերին ախառնում։ Այդ ինչքան դու Քրիստոսից առավել քրիստոնյա դառար, կամ այն որ ասում են Հռոմի Պապից առավել, չէ՞, կաթոլիկ։ Կաթոլիկ։ Որ դու կարող արդեն իրավունք ես քեզ վերապահում կաթողիկոսի դեմ դու զգալու ու հոգևոր ինչ որ նկարտումներ ես փորձում դրսևորել։ Էդ էլ երկուս։ Բացվեց մեր բանակը, անդրադառնում եմ Աննա Հակոբյանին, Էրատո ջոկատ։ Ինչ նշանակում Էրատո ջոկատ։ Էրատոն դա այն թագուհին էր, որ նամուսնացավ իր եղբոր հետ, հորից մեկ, մորից տարբեր, եւ քուր ախպեր էին, մայրերը տարբեր էին, բայց հայրը նույնն էր, այսինքն դուրս եկա, որ իրան կարունակից քույրը եղբայրն էր։ Դե այն ժամանակ լավ ենթադրենք եղել այդ արքայական ավանդույթը, որ պետք անպայման ժառանգը լինի արքայական տոհմից։ Լավ, թողենք դա մի կողմ, ինքը եղել է դավաճան։ Եվ ինչի օրինակ այդ ջոկատի անունը, լավ ենթադրենք, ջոկատը թող ձևավորվեր որպես խիզախության եւս մի հատ ինչ-որ ստիմուլ, որ մեր տղաներն ավելի ոգևորվեն, մեր ժողովրդն ավելի ոգևորվեր եւ այլն։ Բայց ինչի օրինակ անունը չդրին Անահիտ, ինչի օրինակ չդրին Փարանձեմ, լավ, հեքիաթային ինչ որ մի բան ասենք, Այծեմնիկ, կամ չգիտեմ, մի անուն, մի բան, որը որ մեզ ավելի հոգեհարազատ է, բայց հենց դրին Էրատո։ Դուք տեսել եք այդ Էրատոյի աղջիկների լուսանկարները համացանցում։ Իհարկե։ Հա։ Մեկը ուսնա բացած, մեկն է ինչ որ այդ զինվորական շապիկը փորի հատվածում կապելա, այսպես կապակցել, որ տոպիկ դառնա։ Այն մեկ ինչ որ ոտովոտինք, ասես ինչ էրոտիկ կեցվածքներով իրար հենված նկարված են։ Այսինքն այդ է մեր ջոկատը, հա։ Բանակներ բացվեց։
Դուք հասկանում եք, ամեն ինչ Հակոբյանը բունկերում բարոյական աջակցություն էր ցուցաբերել։ Ամեն ինչ այս երկրում ամեն ինչ բացվեց, հասկանում եք, բարոյական ոչինչ չմնաց։ Հայ եկեղեցու պատմությունը դուրս են բերում դպրոցներից։ Եվ դպրոցում բերում են, հա, մանկապղծություն։ Ես դա համարում եմ մանկապղծություն։ Հիշու՞մ եք սեռական դաստիարակության դասագրքերը, որ ուզում էին մտցնեին, խցկեին եւ այլն։ Այսինքն այդ տեսեք, ես ունեմ ասի, չէ՞, մենք ունենք հասարակական կազմակերպություն։ Բայց մեր հասարակական կազմակերպության ես միշտ փորձել եմ զերծ պահել գրանտներից, որովհետեւ այն բոլոր գրանտները, որոնք մուտք են գործում նախկին պոստսովետական այդ երկրներ, դրանք ունեն միայն մի նպատակ՝ քայքայել եւ անել այնպես, որ կախման մեջ գցեն իրանցից։ Իհարկե դա բոլորը ունեն լուրջ ֆինանսական աղբյուրներ, լուրջ ֆինանսական բազա, որը որ չեն խնայում, օգտագործում են, տալիս են։ Սորոսականները հայտնվեցին բարձր պաշտոնների վերջին 2.5 տարիների ընթացքում։ Հիմա տեսեք, ուրեմն մանկապղծություն, հոգևոր պղծում, լեզվի պղծում, այսինքն մեր կարևորագույն սրբությունների պղծումը, այսինքն ես չեմ ուզում ուղղակի հասկանամ, ոնց կարելի է ասել, ենթադրենք, ինչ անեն Քեմբրիջում, որ անգլերենը պարտադիր առարկամը ցված չի, այդ Քեմբրիջը Քեմբրիջ չի, այսինքն մենք ուզում ենք դառնանք Քեմբրիջ, հայերենը պարտադիր առարկա որպես հանենք ծրագրից, հենց հանեցինք, դառնում ենք Քեմբրիջ, Երանի չէ՞ տենց բաներ, եթե տենց առնելու, ես երկու ձեռով համաձայն եմ, բայց դուք էլ վստահ եք, չէ՞, որ այդպես չի լինելու։ Այսինքն ի՞նչ է նշանակում հայերեն լեզուն, հայոց լեզու առարկան պարտադիր չդարձնել պարտադիր բուհերում ու հանել։ Է դրա համար էլ համատարած այսօր թե կառավարությունը, թե մնացած նա, բայց կառավարությունը համատարած անգրագիտությունը։ Ես ընդամենը մի տարի առաջ եմ պետական աշխատանքից դուրս եկել, ես շատ անգամներ բախվել եմ հենց այդ խնդրին, որ գալիս էին անգրագետ գրություններ, անփորձ, այսինքն մարդը լեզուն չի հասկանում, դուք ես գրություն եմ ուղարկում ենթադրենք արդ գործնախարարություն, ինչ որ գործում անաման, ընդեղից գալիս է լրիվ անիմաստ, մի հատ չեմ էլ կարող հասկանամ, թե այդ ոնց այդ միտքը գրեցին։ Ժողովուրդը դրա արդարացումն ունի, ասում է կարևորը նախքին չեն, թալանչի չեն, այս չեն, այն չեն։ Դե հիմա տեսեք, ժողովուրդը պետք է հասկանա մի բան, որ ստամոքսով մտածելու ժամանակը անցել է, մենք մեր ազգային արժեքների համար պետք է ավելի շատ պայքարենք։ Մենք մեր, այսինքն մեր Խաչատուրաբովյանից ոչ մեկը խելացի չլինի, էլի ասում է ազգին պահողը լեզուն ու հավատը։ Հայ երիտասարդներ, ձեր ջանին մեռնեմ, ձեր լեզուն ու հավատը ղայմ բռնեցեք, իսկ ուժեղ պինդ պահեք, ղայմ բռնեցեք։ Մի մարդ, որը որ գիտեր, հենց ինքն էր, չէ՞ գրել, որ օրնվի են սահաթը, որ լսի օրնած ոտը հայոց լիս աշխարհը մտավ, ուղզել բաշի չաշունչը մեր երկրիցը հալածեց։ Իսկ մենք դարերով, տարիներով կապված ենք, ուզենք թե չուզենք, Ռուսաստանի հետ։ Պարզապես մեր դիվանագիտական մոտեցումները այդ հսկա պետության հետ պետք է լինեն ճիշտ ուղով, ճիշտ հունով։ Այսքան չպետք է լինի միայն շահի համար, նույն ձևի շահի համար չպետք է թույլ տանք, որ մեզ հետ լինի, բայց ուզենք թե չուզենք, այսօր մեզ անհրաժեշտ է ունենալ հզոր Հայաստան, մեզ անհրաժեշտ է ունենալ ուժեղ Հայաստան, իսկ այդ ուժեղության համար մենք պետք է փորձենք մեր դիվանագիտական հարաբերությունները շատ ճիշտ կառուցենք մեր Ռուսաստանի հետ, որովհետև Ռուսաստանը այսօր անկախ ամեն ինչից, աշխարհը դա ուզենա թե չուզենա, տարածաշրջանում մեկա իր դոմինանտությունը կա։ Դուք հիշում եք, որ ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանն ասում էր, բա մենք կարող ենք ռուսի սապոգի տակ լինենք եւ այլն, հա, այդ հակառուսական հայտնի հայտարարությունները, ի՞նչ փոխվեց ընդամենը մի քանի տարի հետո, երբ նա հայտնվեց իշխանության։ Բայց այսօր էս պայմանագիրը ստորագրեցում սապոգի տակ հայտնվեց։ Այս նոյեմբերի 9-ի պայմանագիրը, որ ստորագրեց, այդ որ 20,000 զոհ էլ չտվեց, ում սապոգի տակ հայտնվեց։ Այդ դանկ ընդհանրապես գիտեք ինչ կա, ես նաև դավաճանություն եմ համարում մի բան, երբ որ սեփական ժողովրդի վստահությունը հանվում է աճուրդի։ Ինքը դա ընդհանրապես ազգային ժողովի բարձր ամբիոնից աճուրդի հանեց ժողովրդի վստահությունը, որ իրան հետո ով թանկ կտա եւ ոչ մեկը չկարողացան իրան գերազանցեն իր իբր թե հռետորական ձիրքով, բայց ինքը հռետորական ձիրք էլ չունի, ինքը պանիկա է ուղղակի լավ կարում սարքի ու ժողովրդի մեջ այդ կարողանում է հասցնել այդ պանիկան, որ հետո գրավի, ինքը կարմա գրավի այնպիսի խոսքերով, բայց հետո իր խոսքերին տեղ չի կանգնում։ Լավ, դուք չգնացիք Ռուսաստանի սապոգի տակ չմտար,
Ես հիմա փորձում եմ հասկանալ, եկեք հասկանանք, հիմա ես ձեզ եմ հարց տալիս։ Որն է մեր փրկության ուղին։ Չենք մտնում, ես էլ դեմ եմ, որ մտնենք սապոկի տակ, բայց կարանք լինենք իր ընկերը, գործընկերը, դաշնակիցը։ Սապոկի տակ մտնելը որն է։ Ինչ նշանակում սապոկի տակ մտնել։ Այդ որ մի պետությունն է, որ պետության սապոկի տակ մտնում։ Մենք ունենք մեր ինքնուրույնությունը, ու ես կողմնակից եմ, այո, այդ որ մենք պահպանելով մեր ինքնուրույնությունը, մեր ազգային բոլոր արժեքները ավանդական, մեր ամեն ինչը, ՊՊԵ-ի պետականությունը չվտանգող ամեն ինչ, մենք համագործակցենք։ Լինենք դաշնակից ու համագործակցենք, բնականաբար նաև ես չեմ ասում Հայաստանը մեկուսանա ընդամեն մի Ռուսաստանի հետ ու վերջացավ, ոչ, բայց դու գոնե հասկացի, որ ում հետ ոնց պետք է հարաբերվես, ոչ թե Եվրոպայից ինչ-որ մի հատ գրանտ կա, ասենք այսօր, երեխեն իրավունք ունի, մորը սպանի, ու մի հատ լավ թանգանոց գրանտ է, գալիս է, սկսում են այդ քարոզել, մորը հենց իր վրա, խոսած կարա գլխին տա սպանի ու իրեն չդատեն, ասեն, խոսքի լավ արեց, կամ հորը տա սպանի, ու հետո տենց այս ալիքը մտնում է, այսինքն մենք մեր դռները չպիտի բաց պահենք, հասկանում եք, ինֆեկցիան անընդհատ կարա գա, մենք պետք է ունենանք ինչ-որ մի հատ շերտ, ֆիլտր, որ այդ ինֆեկցիան չթողենք գա մտնի մեր պետություն։ Այս իշխանությունը ինֆեկցիայի դեմ պայքարելու լավ միջոցուն էր, Նիկոլ Փաշինյանն ասում էր, արաղով կշփենք, պինցետով կհանենք կորոնավիրուսը։ Ինքը ոչ արաղից է հասկանում, ոչ էլ պինցետից։ Պարոն Թումանյան, ստեղծված իրավիճակից հա հնարավոր ելք է առաջարկում ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանրորմիության շարժումը, հետաքրքիր ձեր կարծիքը այս շարժման վերաբերյալ եւ որքանով է այն իրատեսական, հա, որ կարողանա գոնե արդեն իսկ այսքան կորուստներից հետո ճիշտ ճանապարհի վրա դնել երկիրը։ Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանրորմիության։ Եթե ուժեղ Հայաստան, ուրեմն դրանով ամեն ինչ ասված է, մենք գնում ենք դեպի ուժեղ Հայաստան ունենալու։ Ես կարող եմ թվարկել, թե պետք դրա կարիք ինձ թվում է ժամանակից հետ չխլենք պետություններ, որոնք որ հենց մենակ Թուրքիայի օրինակը բերեմ։ Չէ, Աթաթուրքի օրոք Թուրքիան ծնկի եկած պետություն էր, կործանված պետություն էր, բայց ինքը կարողացավ իրան ոտքի կանգնացնել, չէ՞։ Հիմա մենք կործանված չենք, մենք պարզապես այս պահին մի քիչ, ես կարող եմ սենց ասել, տխրած ենք, մենք իրավունք էլ չունենք հիասթափվելու, որովհետև այսօր ժողովուրդը իրավունք չունի հիասթափվելու, որովհետև ժողովուրդը ինքը, նորից եմ կրկնում, ժողովուրդը չի պարտվել, ազգը չի պարտվել, պարտվել է մի իշխանություն, որը որ այս երկրում անելիք չունի, ուղղակի անելիք չունի, մանավանդ իշխանության մեջ, ընդհանրապես անելիք չունի։ Ես մնում եմ զարմացած, իրանք դեռ ինչ ունեն անելու, որ կիսատ ամնացել, որ ուզում են վերջին հասցնել, նոր հետո հեռանան։ Էլ ինչ ապազգային ունեն անելու, ես չեմ կարում դա հասկանալ։ Մենք ուղղակի դա պետքա թույլ չտանք, բայց պետքա թույլ չտանք ոչ թե այս, չգիտեմ, մի ցույցերով, միտինգներով, սրանք հասկանում եք, այս է, որ ինչ որ միտեղ դեռ իր ռեյտինգը փորձում է պահի այդ քաղաքական ուժի, որ նորից ատելությունը առաջանում ժողովրդի մոտ, որ էլի նախկիններն են, սրանք են, նրանք են, բայց ավելի ժողովուրդ, ախր հասկացեք, դրանցով չի սահմանափակվում։ Չէ՞ որ այս երկրում կան ավելի արժանավոր մարդիկ, որոնք ընդհանրապես չեն երևում, չէ՞ որ այս երկրում ավելի լուրջ ուղեղներ կան, որոնք ընդհանրապես երես դուրս չեն գալիս, բայց չէ՞ որ կարելի նրանց, չէ՞ որ հնարավոր է հենց նրանց մուտքով քաղաքական դաշտ կամ չգիտեմ նրանց իշխանության ղեկին գալով այս երկիրը իրոք գնա հզորացման։ Մեզ հզորանալ է պետք, մեզ ուժեղանալ է պետք, իսկ այսօր մեզ ուժեղանալու համար, այո, ես գտնում եմ, որ մենք պետք է մտնենք ինչ-որ մի միություն կամ հենց թեկուս հանուն նոր միության Ռուսաստանի հետ, չէ, ու եւ հասկանանք մի բան, որ սա միության մեջ մտնել է, ոչ թե մենք սրանով կորցնում ենք մեր ինքնուրույնությունը, մեր անկախությունը, մեր, չգիտեմ, ազգային արժեքները, այլ մենք պարզապես մտնում ենք մի միություն, որտեղ որ կկարողանանք մեր ոտքի կանգնել եւ ուժեղանալ, բայց դա նաեւ չի էլ նշանակում, որ հենց ուժեղացանք դուրս ենք գալու։ Ժամանակին եղել է ՆԱՏՕ եւ եղել է Վարշավյան պակտի երկրներ, ես չգիտեմ դուք դրա մասին տեղյակ եք թե չէ, սովետական միությունը այդ
ձևավորել էին Վարշավյան պակտի երկրներ հակակշիռ ՆԱՏՕ-ին։ Հիմա ասենք կա Եվրամիություն, ի՞նչ է Եվրամիության երկրների անդամ երկրները։ Եվրամիության անդամ երկրները իրանց անկախությունն են կորցրել, Ֆրանսիան անկախությունը կորցրել, Գերմանիան, որ մեկն է իրանց անկախությունը։ Իհարկե ոչ մեկը, բայց նրանք նույն միության երկրներն են։ Եվ այստեղ շատ հնարավոր է, որ մեզ համար էլ շատ օգտակար և մեր ուժեղացման համար անհրաժեշտ բազա լինի և միջոցներ լինի։ Ես նորից եմ կրկնում, մենք պետք է հասկանանք և ընդունենք մի բան։ Կամ դու այսօր համագործակցում ես մի մեծ հզոր քաղաքական կշիռ Իրանից ներկայացնող և նաև ինչի՞ չէ, ամբողջ աշխարհում իր հզոր տեղն ու դիրքը ունեցող պետության հետ, որը որ միշտ քո զինակիցն ա եղել, և եթե ինչ-որ մի տեղ էլ դու ինչ-որ մի տեղ էլ ինքը քեզ չի օգնել, դա նորից քո մեղավորությունն ա, որովհետև դու քեզ ճիշտ չես պահել, կամ իրա հետ ես, կամ օվկիանոսի ծայն կողմ, իսկ օվկիանոսի ծայն կողմ հաստատ քեզ օգնող մանդություն ես։ Առնվազն 44 օրերի ընթացքում տեսանք, որ մտահոգությունից բացի այլ հայտարարություններ չհնչեցին օվկիանոսից այն կողմից։ Գիտեք ինչ կա, Բուալոն մի լավ քերթողական արվեստում մի հատ արտահայտություն ունի, ասում է, ամեն ինչ լավ է չքնալ, ամեն ինչ դուր է գալիս, ծափ է տալիս ծիծաղում, ճշմարտությունը երբեք այդպես անկեղ չի լինում, երբ որ ինքը այդ ամեն ինչը իր այդ քայլերթով, իր թափառաշրջիկների հետ պտտվեց և այլն, դրանից հետո իրան թվաց, թե ինքն արդեն վերջ, ասել ա պիկին, իրան բոլոր երկրները հենց մի հարցով դիմեց, ասելու են խոնարհվում ենք քո առաջարկում ենք քեզ կօգնենք, բայց այդպես չի լինում, դա նրանից է, որովհետև դիվանագիտություն չկա, ինքը պիտի հասկանար, որ դա ընդամենը ծափահարում են, որ Հայաստանը կործանվում ա, ինքը տանում ա կործանման։ Բալավ, ինչպես ժողովուրդը հավատաց, գնաց հետևից, ինչպես կարող են հասունք իր մարդիկ դմդմ հու անել, ասենք Պողոսը։ Դե չլիներ ինքը, լիներ Պողոսը, մեկայելի գնալու էին, որովհետև նախկին իշխանություններից էին արդեն, ժողովուրդը նախկին իշխանություններից էր այսպես ասած հիասթափված։ Ժողովրդին պետք է նրանցից ազատվել, ոչ թե ժողովրդին պետք է։ Գուցե գործակալական ցանցը արդեն Հայաստանում էր և արեց իր գործը, ինչի մասին հիմա խոսում են, հա, նույնիսկ Նիկոլ Փաշինյանի անձնագիրն է հայտնվում ինչ-որ կենտրոնական Ասիայում և այն հրապարակում են, հա։ Դե հենց դրա մասին էլ ես խոսում եմ էլի։ Մենք պետական անվտանգություն չունենք, ազգային անվտանգություն, մեր ազգային անվտանգության ղեկավարը ով էր, ում բերին նշանակեցին։ Վանեցյանից հետո եմ ես ասում բազմաֆունկցիոնալ Արգիշտիկ Հարամյանին։ Դուք հիշում եք, որ մի անգամ հեռուստատեսությամբ ուրեմն հայտարարեցին, որ եղել է պետական դավաճանություն, ձերբակալվել են 3 հոգի, որոնց մեջ նաև պետական բարձրաստիճան պաշտոնյա։ Այո։ Մի քանի օր հետո Արգիշտիկ Հարամյանն ազատվեց աշխատանքից։ Եզրակացությունը թողում եմ ձեզ։ Այդ ոնց եղավ, որ Հայաստանի Հանրապետությունում հայտնվեց 1300, հա, եթե չեմ սխալվում, հայկական անձնագրով ադրբեջանցի։ Այդ որտեղից հայտնվեց։ Այդ ով էր տվել իրանց այդ անձնագրերը։ Դուք հասկանում եք, որ մենք պետություն չենք այս պահին։ Եթե մենք չունենք ազգային անվտանգություն, եթե մեր ազգային անվտանգությունը այսօր կարա շահարկվի, օգտագործվի, չգիտեմ, ինչ ուզենան են մեր ազգային անվտանգությունը չկարենա դա վերահսկի, մենք ինչ ենք, ում ենք պետք, ուր ենք գնում։ Խոսում են բանակից, բանակը կերան, լապեցին, բանակը սենց արին, բանակը նենց արին, հա հասկացանք, լավ, հասկացանք, հոգնացրիք է ձեր արտահայտություններով։ Եվ ամենակարևորը, լավեր չմոռացա, ուր էր երկրապահ կամավորական միությունը, ուր էր։ Սասուն Միքայլյանը վիրավորվեց և… Վիրավորվեց մեջքի վիրա պարկաստանում էին, չմինչ դրա մասին չեմ խոսում, Սասուն Միքայլյանը շատ հետո է գնացել, պատերազմի սկսելու հենց առաջինիս օրից ուր էր, բայց այդ միս Սասուն Միքայլյանը հայտարարում էր, որ ես սպասում եմ ռահանգի, որ մենք նոր դուրս գանք, բայց այդպես չի լինում, երկրապահ կամավորական ջոկատը հենց առաջի օրերից, այդ էլ էր մտածված, որովհետև դուք էլ լավ գիտեք, երկրապահ կամավորական ջոկատում իշտաղաներ էին, 1000-ից ավելի բանակ կա, չէ, հազարավոր
մարդիկ են ու հազարավոր կրված տղաներ պատերազմով անցած, թե 90-ականների, թե ապրիլյան քարորիայի։ Ապրիլյան քարորիային երկրապահպանական ինձ առաջի օրից 1200 հոգով գնացել էր ռազմաճակատ։ Իսկ դու գիտե՞ք, որ ադրբեջանցին մենակ մի հատ ֆիդայի տեսնելու ներողություն հատիս համար, մի ֆիդայի երբ որ տեսնում է հանկարծ, դողն ընկնում է ջանը։ Դուք պատկերացնու՞մ եք երկրապահ կամավորական ջոկատի տղաները կռվել էին և Ջաբրայել, և Ֆիզուլի, և Մարտունի, և Հադրուտ, և Աղդամ, և Քելբաջար, և Շուշի։ Ու հաղթել էին։ Ու հաղթել էին։ Ու այդ տղաները մենակ իրանց ներկա մենք էլ որ մենք գնացել ենք այդ երիտասարդներին, մենք այնտեղ մեր ներկայությամբ ընդհանրապես իրանց զորակցել ենք, օգնել ենք իրանց, իրանք մեր ներկայությունից ոգևորվել են, տարեց մարդիկ եկել են իրանց ուժ են տալի, հասկանում եք, էլ չեմ ասում, որ այդ նույն երկրապահի տղաները կարային հանգիստ ճակատամարտ տային, ու ամեն մեկը այնտեղ քար ու թուփը գիտի հանգիր դաժը, իրանց մեջից մարդիկ կան, ես վստահ եմ, որ այնտեղ են ամենա են զարտուղի ճանապարհներ են, չգիտեմ, են թաքուն են, որ կարելի էր շրջանցել, չգիտեմ ինչ անել եւ այլն եւ այլն։ Այդ ամեն ինչը իրանք գիտեին, իրանք այդ մարտի դաշտով անցել էին, կրված տղաները ուր էին, ինչի չկային։ Ինչի՞ է ուշ գնացին։ Առնվազն եւ մի 20 օր հետո կամ չգիտեմ ավելի ուշ, ես այնպես հստակ ամսաթի ուղակի չեմ հիշում։ Չէ՞ որ նրանց ներկայությունն ընդեղ, բայց դրա համար եմ ասում, բանակը գլխատվեց գեներալից այդ այն թեկուս պահեստազորի։ Չօգտագործվեց նրանց ներուժը, չօգտագործվեց երկրապահի ուժը, եւ երկրապահի տղաները արդեն մաս-մաս ջոկատներ կազմելով իրանք էին արդեն հիասթափված, շատերն իրանք էին իրանց համար առանձին ջոկատներով գնում, թքած ունեին, թե երբ երկրապահը ընդհանուր հրաման կտար, բարքու պատիվ իրանց, այդ էլ դա ասեմ, բայց ընդհանուր massայական ու երկրապահը դուրս գա, ասենց մի մարդու նման, ոնց որ ապրիլյանին հիշում եք, ոնց էր ավտոբուսները լցած հենց առաջի կադրերից, այդ էր, չէ՞ երևում, որ ավտոբուսները լցված երկրապահը գնում է։ Իսկ այս անգամ դա չեղավ։ Կարծում եք հատուկ էր արված, որ մսաղացն աշխատեր եւ ես նման բան չասի, դա թողնում եմ ձեր եզրակացությանը։ Ընդամենը կարելի է մտածել դրա ուղղությամբ։ Ինչու՞ չգնաց։ Եվ այդ ինչուները շատ-շատ են։ Ինչու՞ մեր փորձարարները չօգտագործվեցին։ Ինչու անփորձ մարդիկ նշանակվեցին, ինչ որ միանգամից էս փոխատեղումներ եղան եւ այլն եւ այլն։ Դուք հասկանում եք պաշտպանության նախարարը հայտարարություն անում, նոր պատերազմներ, նոր տարածքներ։ Դուք այդ նախադասության մեջ մի հատ մեզ օգուտ բար տեսնում եք։ Դենա ծավալուն հարցազրույցով հանդես եկավ, ստացրեց, որ բոլորը մեղավոր էին բացի իրենից։ Այդ ինչ անշանը, բայց մի հատ եկեք վերլուծենք էլի, նոր պատերազմներ, նոր տարածքներ։ Ինքը չի ասում նոր պատերազմներ կլինեն, մենք նոր տարածքներ կգրավենք։ Ինքը ասում է նոր պատերազմներ, նոր տարածքներ, այսինքն այն գլխից նոր պատերազմներ, նոր պատերազմը եղավ, Ադրբեջանն ունեցավ նոր տարածքներ, մենք էլ ունեցանք նոր տարածքներ, 11000 կորցրինք, 2500 ա մնացել, ինչա մնացել, չէ՞ կարող։ Դեռ GPS-ով որոշվում են, տեսնում։ Հա, դեռ էլ այդ ամեն ինչ ընթացքի մեջ է։ Ահա, եկանք նաև այդ խոսքին, բայց եթե դու Ռուսաստանի սապոգի տակ ես, բայց սապոգի տակ ես, այսօրով Ղարաբաղում են GPS-ով այդ հարցերը լուծում։ Ինչի՞ ես դիմել Ռուսաստանին կամ ինչի՞ ա Ռուսաստանը խաղապահով եկել։ Եվ հետո մի բան էլ ասեմ էլի, պատերազմի ժամանակ, տեսեք, մենք տարիներ շարունակ այս 30 տարվա ընթացքում ընդամենը հանդիսացել ենք Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, դրա համար մեր զորքերը կարողանում էին այնտեղ պաշտպանական գործողություններ իրականացնել, ծառայություն իրականացնել եւ այլն եւ այլն։ Մենք անվտանգության երաշխավորն էինք։ Այս պատերազմը հայ-ադրբեջանական չէր, ճիշտ է, Արցախ-ադրբեջանական պատերազմ էր, նու բանով փաստացիորեն, բայց բնականաբար մենք կռվում ենք մոտավորապես 7 պետության դեմ։ Լավ, հասկացանք, Արցախը ադրբեջանական պատերազմ էր։ Քանի անգամ ռմբակոծվեց Գեղարքունիքի մարզը։ Քանի անգամ ռմբակոծվեց Տավուշի մարզը։ Քանի անգամ ռմբակոծվեց Վայոցձորի, չէ, Վայոցձորի ոնց որ չէ ռմբակոծվեց, Սյունիքի մարզը։ Մի խոսքով, վերցնենք գոնե մինիմում այդ 3 մարզերը։ Քանի անգամ ռմբակոծվեցին։ Ուր էր դիվանագիտական կորպուսը, որպեսի կարողանար այդ ռմբակոծությունները հասցնել նրան, որ այս պատերազմը արդեն վերափոխվել է հայ-ադրբեջանականի ու Հայաստանը հարված էր Ադրբեջանին։ Ուր էր։ Մեծ-մեծ խոսալով չի է, արտգործնախարարը կարա շատ բան ասի,
Բայց դիվանագիտությունը չի սահմանափակվում մենակ հանդիպումներով, Բայրոնյան տեսքով, ֆրանսիական ժպիտով գնան ներկայանան, լղոզած լպստած մազերով գնան ներկայանան, երկու բառ խոսան ժպտան ու գան ասեն, մենք այս փաստաթղթի վերաբերյալ այս քննարկումն ենք, տենց չի լինում։ Ինչու չկարողացավ մեր դիվանագիտական կորպուսը համոզել աշխարհին, որ սա արդեն դարավ հայ-ադրբեջանական պատերազմ, ժողովուրդը հայ-ադրբեջանական է, ռմբակոծումը Հայաստանի տարածքը, Հայաստանը պարտավոր է հարվածելու, դուք ուզեք թե չուզեք, Հայաստանին չմեղավորվեք, հիմա մենք հարվածելու ենք, ու դուք որևէ բարոյական իրավունք չունեք մեզ մեղադրելու, թե ինչու Հայաստանը հարվածեց Ադրբեջանին։ Բայց եթե Արցախը ադրբեջանական պատերազմ էր, Ադրբեջանը սահմանափակվեր միայն Հայաստանով, Արցախով, ինչի՞ էր ռմբակոծում Հայաստանի տարածքները։ Հիմա հասկացաք, որ դիվանագիտական պարտությունն էլ ունենք մենք։ Պարոն Թումոյան, այն որ ամեն ինչ վատ է, կարծես թե կամաց-կամաց մարդիկ սկսում են գիտակցել, հա, ամփոփելով մեր զրույցը, հետաքրքիր է ձեր կարծիքը ի վերջո ինչպես պիտի այս իշխանությունը հեռացնեն։ Փողոցով չի ստացվում, խոսքով չի ստացվում, քաղաքակիրթ հնարավոր բոլոր տարբերակներով, իրավական ճանապարներով ելքեր գտնել չի լինում, ինչպես պիտի լինի այս իշխանության հեռացումը։ Այս իշխանությունը ինքը իր մեջ գոնե վերջին պահին պետք է մի հատ բարոյականության մի նշույլ հայտնաբերի, ու ինքը ինքնակամ ներողություն խնդրի ժողովրդից ու հեռանա։ Ինքը ուղղակի ներողություն խնդրի ժողովրդից ու հեռանա։ Մնացած այլ տարբերակներով ես ճիշտ է ոչ հաճախակի, բայց ասենք հետևում եմ որոշակի քաղաքական իրադարձություններին, որովհետև ես վերջին շրջանում ես հիմա նոր-նոր եմ ինչ-որ բաներ կարդում, որովհետև ահա որ նյարդայնանում եմ, երբ որ սկսում եմ, այդ էլ էի ասում, ինֆորմացիոն պատերազմը, հիմա դա էլ փորձեմ մեկնաբանել։ Երբ որ ժողովրդին հասցնում են այն ինչ-որ իրանց ուզածնա, որ պիտի դա հասնի ժողովրդին, դա արդեն իսկ մեզ համար շատ վատ վտանգավոր է։ Երբ որ ինֆորմացիոն պատերազմում դու չես կարում քո քաղաքական դիրքորոշումը ճիշտ հասցնես, մատուցես, երբ որ դու չես կարողանում հանրային այդ միջազգային հարթակներով, ասեմ, թե չգիտեմ, միջազգային այդ մամուլի լրատվամիջոցներով, ասեմ, դու չես կարողանում ճիշտը հասնել, տեսեք Ադրբեջանն ինչ արեց։ Փակեց Facebook եւ մնացած, չգիտեմ, սոցցանցեր եւ այլն եւ այլն, չէ՞։ Այդ ամեն ինչը փակեց, որ իր ժողովուրդ հապատեղեկատվություն չստանա։ Իրան ինչ պետք է, ինքը ժողովրդին կտա։ Ինչ որ մի կողմից դա նաեւ բռնապետական ինչ որ բան էր, բայց միգուցե եւ ճիշտը դա էր։ Միգուցե ճիշտը դա էր, որովհետեւ մեր Facebook-ում ինչ ասես դնում են։ Իսկ մեր Facebook-ը քանի բաց է, բնականաբար այլ օտար երկրների խակերներ կարան շատ հանգիստ ջարդեն, օգտվեն, այդ ինֆորմացիան կարդան, իրանց համար օգտագործեն, հասկանում են։ Ինչը եւ անում էին։ Մերոնք էլ պակաս չէին անում իմիջայլոց, ասեմ, բայց ի տարբերություն նրանք մեր ամբողջ այն որ ասում է քո քնած ու զարթնածից արդեն ամեն ինչի տեղյակ էին։ Իսկ եթե դրա մասին տեղյակ են, բնականաբար իրանց ուզած ձևով ինչ վրա ուզենան կխաղան, ու ինչի վրա ուզենան կարան մի հատ նյութ սարքեն ու մատուցեն սխալ։ Հասկանում եք, այսինքն ինֆորմացիոն պատերազմում էլ մենք պարտվեցինք։ Մենք պարտվել ենք ինֆորմացիոն պատերազմում, մենք պարտվել ենք դիվանագիտական պատերազմում, մենք պարտվել ենք սպառազինության, այսինքն ռազմական պատերազմում։ Մենք ասածը պարտվել է մեր իշխանությունը, մենք չէ, ժողովուրդը չէ, մեր երկիրը չէ։ Մենք հաղթացենք, մենք հաղթողենք ու մենք ուժեղանալու ենք։ Արցախը, գիտեք ինչ կա, այդ մի արտահայտությունը մի հատ էլ մեջ վերման եմ, ուրեմն ժամանակին Դեմոսթենես հռետոր է եղել, իրան մի հռետորներից մեկը եկել ասա, գիտեք, ես իմ ճամարտակության համար, իմ հռետորության համար մեծ վարձատրություն եմ, շատ մեծ վարձատրություն եմ ստացել, իսկ այն ժամանակ վարձատրությունը, գիտեք, ոսկով էր, չէ՞։ Իսկ Դեմոսթենեսը, գիտեք, ինչ ասել, ասելա, ես իմ լրության համար տասնապատիկ ավելի շատ եմ վարձատրվել։ Հիմա ամեն ինչ չէր, որ պետք է հայտարարվեր, միգուցե դա էլ էր այդպես պլանավորված, ես չեմ կարող ասել, բայց հայտարարել Արցախը Հայաստանը եւ վերջ, ինչի՞ մենք, դուք չգիտեիք, որ Արցախը Հայաստանը։ Ինչի՞ ես չգիտեմ, որ Արցախը Հայաստանը։ Ինչի՞ մեր երեխեքը չգիտեն, մեր պապերը չգիտեն, որ Արցախը Հայաստանը։ Ինչ է նշանակում Արցախը, ում է ինչ ցույց տալի, ում է ինչ բուզում բացատրես, Արցախը Հայաստանը եւ բա որ Արցախը Հայաստանը եւ վերջ, դե պահեիր։ Բախի հիմի Հայաստան չի։ Մարդը բան որ ասում է, բանը խոսքն է։ Մարդը խոսք որ թողում է իր բերանից, պետք է կարողանա այդ խոսքին տեր լինի։
Մենակ այդ արտահայտության համար, որ ինքը չի կարողացել տեղ լինի, ինքը անելիք չունի պրոստը։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։